Վերջին տարիներին Գևորգյան հոգևոր ճեմարանը զբաղվում է նաև ակտիվ գրահրատարակչական աշխատանքով, այստեղ տպագրության են պատրաստվում նոր դասագրքեր, կից օժանդակ նյութեր և տարբեր բովանդակության հեղինակային գործեր։ Օգտագործում են սեփական ռեսուրսները, վերջին լույս տեսած գիրքը ճեմարանի նախկին սան, այժմ դասախոս Տեր Գաբրիել Քահանա Վարդանյանի թարգմանությունն է հունարենից։ Հեղինակը հույն աստվածաբան Գեորգիոս Ֆիլիասն է, այն եկեղեցական հռետորության դասագիրք է, նախատեսված հոգևոր հաստատությունների համար։ Շատ լավ գործ է արել Տեր Հայրը, քանի որ քարոզխոսությունը հովական գործունեության կարևորագույն մասերից մեկն է և նաև առնչվում է խոսքի մշակույթին առհասարակ։ Սրա կարիքը մենք զգում էինք, այժմ ունենք թարգմանական այս հրատարակությունը, գուցե շուտով ունենանք նաև մեր ստեղծածը, հայկական հողի վրա ստեղծածը։ Արդեն կա որոշ նյութեր քարոզխոսության վերաբերյալ հայերենով, բայց դրանք քիչ են։ Մեզ պետք է հիմա հնարավոր բոլոր միջոցները օգտագործել այդ արվեստը մեզանում զարգացնելու, ամրապնդելու համար, որ մարդը գնա եկեղեցի ու բավարարված վերադառնա, որ հոգեւ, այսինքն երբեմն ձախողում է հոգևորականը պատգամ փոխանցել ժողովրդին, քանի որ լավ չի տիրապետում քարոզխոսության արվեստին։ Այսինքն ոչ թե չունի կարողություն, այլ չունի անպատասխան կրթություն։ Մեր առաջադրանքն է այդ հմտությունները զարգացնել ուսանողների մոտ։ Նյութերը հավաքում, կազմում և հրատարակում են ոչ միայն դասախոսները, այլև երիտասարդ ճեմարանականները։ Առաջին հերթին նրանք հետազոտում են հայոց հոգևոր ժառանգության լեզուն, գրաբարը։ Նկատի ունենալով, որ գրաբար ժառանգության զգալի մասը ուսումնասիրված չէ, մեկ տարի առաջ ստեղծվել է սերմնացան մատենաշարը, որտեղ հրապարակվում են հաստատության սաների գրաբարից արված թարգմանական հետազոտական աշխատանքները։ Այսօր ճեմարանը իրեն արդեն բավականին ամուր է զգում, ամուր ու հաստատուն է զգում կանած կրթության հողի վրա, դրա համար սկսվեց այս շարժումը, կարելի ասել։ Զարգացնել ու քաջալերել ուսանողների հետազոտական հմտությունները, տպագրել հաջողված կուրսայինները, ավարտաճառերը, առանցին աշխատանքները, գրահրատարակչական գործունեությունը դարձնելով ճեմարանի նպատակներից մեկը, արդեն լույս է տեսել ուսանողական մատենաշարի երկրորդ հատորը։ Գարեգին Հովսեփյանցի եկեղեցին և աղքատների խնամատարության գործը ուսումնասիրությունն է, որ Կիլիկյո աթոռի ապագա գահակալը գրել է դեռ մայրաթոռում սարկավակ եղած տարիներին։ Եվրոպայում ուսանելիս երիտասարդ ճեմարանականը հետևել է աղքատախնամության եվրոպական մոտեցումներին։ Վեց շարունակելի հոդվածների տեսքով այն տպել է Սուրբ Էջմիածնի Արարատ ամսագրում 19-րդ դարի վերջին։ Քչերին հայտնի նյութերը կազմել են Ատոմ Ղարագյոզյան և Մարտուն Շահվերդյան սարկավակները։ Աղքատների խնամատարությունը միշտ էլ քրիստոնեական եկեղեցու հիմնական առաքելության մաս է կազմել, բոլոր ժամանակներում արդիական է եղել և հեղինակը ցանկացել է, որպեսզի եվրոպական այդ հարուստ փորձը կիրառվի նաև հայ իրականության մեջ, քանի որ դրա բացը իսկապես նկատելի է, հատկապես հեղինակի ապրած ժամանակաշրջանում։ Նույն խումբն այժմ աշխատում է Հովսեփյանց կաթողիկոսի անտիպ ժառանգությունը թարգմանելու և նոր գրքով ներկայացնելու ուղղությամբ։ Ճեմարանի մեկ այլ ամբիոնում նորանշանակ սարկավակները իրենց հիմնական պարտականություններին զուգահեռ զբաղվում են տարբեր ուսումնասիրություններով։ Մեկին հանձնարարված է ճեմարանի մասին տեղեկատու պատրաստել, մյուսը կրթոջախի արխիվների և հայտնի ճեմարանականների թղթերի վրա է տքնում։ Երրորդն ուսումնասիրում է Ներսես Միքելյանի երաժշտական ժառանգությունը, չորրորդն ավարտել է Գևորգ IV մեծագործ կաթողիկոսի մասին գիրքը։ Հերմինե Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։